Ողջույն, Մոնիկա Հարությունյան։ Ողջույն։ Այսօր դու ուսումնական ագարակից լինելու ես առաջին հյուրը «Սովորողներ, տարբերվողներ» նախագծի շրջանակներում։ Մոնիկա, կպատմես քո մասին, ինչպես ընտրեցիր, որ պետք է լինես սեբաստացի, եւ գիտեմ, որ շատ հետաքրքիր բաներով ես զբաղվում, կպատմես։ Ես Մոնիկա Հարությունյան եմ, ես 9 տարեկան եմ, դառնում եմ արդեն 10, շատ եմ սիրում գնալ լողի ու շատ եմ սիրում, օրինակ, գնալ մայրիկի հետ զբոսնել կամ ընտանիքիս հետ։ Իմ ամենասիրած գործը սա նկարելը կամ է գիրք կարդալ։ Իմ սիրած կենդանին շունն ու կատուն է։ Ես տեղափոխվել էի երկրորդ դասարանից, որովհետև որ իմ հին դպրոցում ես չէի կարող նորմալ սովորել ու почти ոչ բան չգիտեի։ Ես երբ եկա այս դպրոց, հասկացա, որ ամեն ինչ կարող եմ։ Եթե ես առաջին անգամից չէի հասկանում, ինձ բացատրում են երկրորդ անգամից։ Մոնիկա, ճիշտ գիտեմ, որ մոդելային գործունեությամբ ես զբաղվում, պատմիր։ Ես նկարվել եմ Full House-ի։ Ես պատմել եմ, ես նկարվել եմ Full House կինոյի մեջ, Full Երևան, նկարվել եմ Մոլորվածի մեջ ու լիքը ուրիշ ֆիլմերում և կինոներում։ Մոդելային դպրոց եմ գնում ու էլ չեմ ուզում գնամ, բայց ուզում եմ դառնամ դերասանուհի։ Իսկ վերջին գիրքը կամ այս պահին, որ կարդում ես, որ գիրքն է, Մոնիկա։ Կախարդական գրադարան։ Հրաշալի։ Նաև այսօր երեխաների տոնն է, քեզ եմ շնորհավորում, աշխարհի բոլոր երեխաներին եմ շնորհավորում։ Ես քեզ որքան, ինչքան անգամ տեսել եմ, միշտ եղել ես ժպիտով։ Կուզեմ քո աչուկները այդպես միշտ փայլուն լինեն, ժպիտդ անպակաս լինի քո դեմքից, որտեվ դա քեզ շատ-շատ է սազում։ Դու ուրախություն ես տարածում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, որ ընտրել ես լինել սեբաստացի և լինել մեր ընկերը։